Աշխարհի գաղտնի կառավարություն սատանայական ծեսեր Սողոմոն արքայի ժամանակաշրջանին վերագրվող պատմություն սոդոմական մեղքեր մի խոսքով ամեն անհասկանալի բան կապում է նրանց հետ։ Այն ինչը հնարավոր չէ բացատրել կամ հասկանալ մեղավորությունը նրանցն է։ Մասոններ։ Ինչու են մարդիկ կարծում, որ աշխարհում կա գաղտնի կառավարություն և որ դրա գլխին կանգնած են մասոնները։ Ավե, ես Աղվան Ասոյանն եմ ու այստեղ մենք կխոսենք պատմության միֆերից, ինչուներից, ինչպեսներից, մի խոսքով այն ամենից, ինչ հետաքրքիր է կամ կարող է հետաքրքիր լինել։ Այսօրվա թեման պատմության ամենաերկարատև տրոլինգը, որ երբևէ տեղի է ունեցել։ Իդեպ, մինչև որ Ռենտիվին ու կոնսպիրոլոգները իրենց զառանցանքներն արդարացնում են ստորև ներկայացվելիք ψευδοփաստարկներով, փոխարեն ամեն ինչ ուղղակի ծիծաղելի է։ 1854 թվական Ֆրանսիայում ծնվում է Գաբրիել Անտուան Պաժեսը։ 5 տարեկանում փոքրիկին տալիս են սովորելու ճիշտական դպրոցում, ինչպես ընդունված էր 19-րդ դարի Ֆրանսիայում։ Դպրոցն ավարտելուց հետո մեր երիտասարդը դառնում է մոլի, նույնիսկ մինչև ոչ ադեկվատ աթեիստ։ Ինչ եմ անում անել, ճիշտ է, վազել ու աշխատել հակակրոնական թերթում։ Իդեպ, հիշեցնեմ, որ խոսում ենք 19-րդ դարի Ֆրանսիայի մասին, իսկ նման քայլն այն ժամանակներում բավականին էքստրեմալ զբաղմունք էր։ Այն ժամանակ եկեղեցին դեռևս անջատված չէր պետությունից, հետևաբար եկեղեցու դեմ խոսելու համար կամ պետք է պողպատե կամք ունենալ, կամ էլ ծալապակաս լինել։ Մի խոսքով, մեր հերոսն իրականում հենց ամենասկզբից հակված էր էպատաժային, մեկ-մեկ է տարօրինակ գործունեության։ Օրինակ, դեռ պատանի հասակում Մարսելի քաղաքապետարանին կեղծ նամակ է գրում, որում ասում է, թե քաղաքային նավահանգստում վխտում են շնաձկները։ Քաղաքային իշխանություններն էլ չեն հապաղում ու մի ամբողջ նավ ձկնորսներ ու նավաստիներ են ուղարկում, որ հարցը շուտ լուծեն։ Դե սրանք էլ գնում ու քորը փոշման թողում հետ են գալիս։ Իր առածից գող Գաբրիելը, որը ժամանակ անց գնում է Շվեյցարիա, մի քանի ամիս անց նա սկսեց լուրեր տարածել, որ Ժնևյան լճի հատակին մեկ այլ խորտակված լիճ կա, այն էլ հին ռոմեական ժամանակաշրջանի լճում խորտակված լիճ։ Լուրերն այնքան արագ են սկսում տարածվել, որ դրանով հետաքրքրվում են զբոսաշրջիկներն ու նույնիսկ հնեաբանները, բայց սրանք ընդամենը անմեղ էշություններ էին համեմատած նրա, ինչ մեր աղբերը հետո պիտի բերեր մեր բոլորի գլխին։ Հիմա սկսում ենք ամենահետաքրքիր մասը։ Մեր հերոսին աշխարհը ճանաչում է ավելի շատ որպես Լեո Տոքսին։ Այս կեղտանը նա վերցրեց այն ժամանակ, երբ սկսեց հակակրոնական պամֆլետներ գրել։ Իդեպ, նա ԽՍՀՄ-ում բավականին ճանաչված ու պահանջված հեղինակ էր, հատկապես իր զվարճալի աստվածաշունչ և զվարճալի ավետարան գրքերով։ Սրանք կարելի ասել ամենաառաջին աթեիստական գրքերն են, որոնք նախատեսված են եղել մեծ լսարանի համար։ Բայց պետք չէ կարծել, որ նա լուսավոր մտքի գիգանտ էր ու իր ստեղծագործությունները գրում էր ինչ-որ հետազոտությունների կամ փաստերի հիման վրա։ Չէ, նա պարզապես ամենասովորական տրոլ էր, սկզբում Տոքսիլը հակաեկեղեցական ու հակակրոնական հոդվածներ էր գրում։ Բայց դրանց մեծ մասի բովանդակությունը ոչ թե ինչ-որ ուսումնասիրության արդյունք էին, այլ նրա երևակայության զուտ։ Նա պարզապես հորինում էր, շատ գունավոր կերպով նկարագրում էր եկեղեցականների գործած սոդոմական մեղքերը, հոմոսեքսուալ օրգիաները, հարբեցողությունը, քաղաքական ինտրիգները եւ այլն։ Ու որ ասում եմ գունավոր, դուք հասկացեք այն աստիճան խայտաբղետ ու մանրամասն, որ դրանց կկասկածեր անգամ Հենրի Միլլերը։ Բայց ծիծաղելի հոդվածներից ոգևորված Տոքսիլը կամաց-կամաց իսկապես սկսում է չափնաստել։ 1879 թվականին նա հրատարակում է իր Սուրբ Վերտեպ կամ Սրբազան ավազակը ողջ աշխատությունը։ Իդեպ, Վերտեպն այն քարանձավն է, որտեղ համաձայն Սուրբ գրքի ծնվել է Հիսուս Քրիստոսը։ Այս աշխատության մեջ նա պատմում է ամբողջ պատմության ընթացքում Հռոմի Պապերի ուրախ արգասների մասին, դավաճանություն, այլասերում, սուտ, մի խոսքով գրել էր ինչ հնարավոր է, Հռոմի Պապերին վերագրելով բոլոր հնարավոր ու անհնար մեղքերը։ Բարդ է ասել դրանցից քանիսը տեն ճշմարտություն, քանիսը սուտ, բայց Վատիկանում այս գրքի պատճառով տենց նյարդենանում էին։ Գիրքը հազարներով հրապարակավ վառում էին, Տոքսիլի գլխին անեսքներ էին տեղում, նույնիսկ դատի էին տալիս, բայց բախտը մեր տրոլին ժպտում է ու նա կարողանում է ջրից չոր դուրս գալ։ Բանն այն է, որ այդ ժամանակ Ֆրանսիայում մեծ թափ էր հավաքում լուսավորականության շարժումն ու գրեթե անհնար էր դարձել մարդուն դատել միայն այն բանի համար, որ պարզապես խոսել է եկեղեցու դեմ։ Այս հաճելի նախադեպից հետո Տոքսիլն ավելի է երեսառում։ Հրատարակում է այնպիսի վերնագրերով գրքեր, ինչպիսին ասենք Պիոս 9-րդ Պապի Սիրային արկածները կամ Լեո 13-րդ Թունավորողը։ Դրանից հետո ստեղծում է Ֆրանսիայում առաջին հակակրոնական գրախանութն ու հակակրոնական լիգան, որտեղ մի քանի տարվա ընթացքում անդամագրվում է ավելի քան 17,000 մարդ։ Այդ ժամանակ նա գրում է իր առաջին առածվածային վեպը՝ Պիոս 9-րդի գաղտնի սերը։ Հեղինակն ինչ որ Կարլ Վոլպի, որն իբր Պապի օգնականներ։ Դե կարիք չկա ասելու, թե ով էր գրքի իսկական հեղինակը։
Web-ը parzapes ճկռում էր papi siluhiner ու տարտեսակ սեքսուալ տեսարանների ամենամանրամասն նկարագրություններով։ Էլ չասեմ, թե ինչ հիստերիա բարձրացավ Վատիկանում ու հասարակության շրջանում։ Հանգուցել papi զարմիկը նույնիսկ դատի տվեց տոքսինին։ Վերջինս այս անգամ հեշտ չփլստաց։ Նրա վրա շատ խոշոր տուգանք դրեցին։ Բայց սրանից Լեոն ավելի ոգևորվեց ու իր հաջորդ ստեղծագործությունը նա ուղարկեց անձամբ Ռոմի papin, մաղթելով, որ կաթոլիկ եկեղեցին մոտ ժամանակներս անկում ապրի։ Սա Վատիկանում իսկական ֆուրոր առաջացրեց։ Լեո տոքսիլին վտարեցին եկեղեցուց և բանադրեցին։ Ու այստեղից սկսվում է ամենահետաքրքիրը՝ մարդկության պատմության ամենաերկարատև տրոլինգը, որը ձգվեց ամբողջ 12 տարի։ Հովհաննես 8-րդի չափածուցված նախադեպը չհաշված։ Քանի դեռ Լեոն զբաղված էր եկեղեցու վրա ցեղ շպրտելով, այդ նույն ժամանակ եկեղեցին ակտիվ պայքար էր մղում մասոնների դեմ։ 19-րդ դարում հենց այդ անկախ քարտաշներին էին համարում եկեղեցու համար 1 թշնամին։ Մի օր Լեո 13-րդ Պապը, այն նույն Պապը, ում այդքան նյարդայնացրել էր տոքսիլը, մի հոդված է հրապարակում, որտեղ խիստ դատում է մասոնական օթյակը ու աջակցություն է գտնում այնտեղ, որտեղից ամենաքիչն է սպասում։ Մեր տոքսիլը պապին նամակ է գրում, որտեղ ասում է, որ զղջում է իր գործած մեղքերի համար ու ներում է հայցում։ Խնդրում է իրեն նորից հետ ընդունել եկեղեցի որպես եկեղեցու զավակ։ Նա հրաժարվում է իր նախկին կյանքից ու գրքերից։ Այս իրադարձությունը զարմանալի էր ոչ միայն Վատիկանի, այլև տոքսիլի մոտ շրջապատի ու ընկերների համար, որոնք կամաց-կամաց լքում են նրան։ Բայց մեր Լեոն լուրջ է տրամադրված, գնում է Վատիկան ու կարողանում է նաև անձամբ հանդիպել պապի հետ։ Նա կարողանում է հավատացնել պապին, որի ցանկություններն անկեղծ են ու որ ցանկանում է միանալ մասոնների դեմ պայքարին։ Պապը հավատում է նրան օրնում ու ճանապարհում, ու Լեոն նույն ենթուզիազմով ու նույն ձեռագրով հիմա էլ սկսում է փնթի հոդվածներ գրել, այս անգամ արդեն մասոնների մասին։ Պապի այդ հանդիպումից արդեն 1 տարի է, նույնիսկ տեսավ առաջին գիրքը՝ Ֆրանկ մասոնների գաղտնիքները։ Հիմա էլ գունավոր կերպով նկարագրում են մասոնների իբր ներքին խոհանոցը։ Սատանայական ծիսակարգեր, որոնք վերածվում են օրգիաների Լուցիֆերի հետ տարատեսակ կոնտակտներ, նույնիսկ ֆիզիկական մասոնների գաղտի ծրագրերի բացահայտում, համաձայն որոնց իբր ցանկանում են ամբողջ աշխարհում գրավել իշխանությունն ու նույնիսկ աշխարհի ղեկավարման գաղտնի կառավարությունն են։ Այս գրքի հաջողությունը գերազանցեց բոլոր սպասելիքները, ինչ գիտեք դուք բեսսելլերների մասին։ Տոքսիլը դարձավ հարուստ գրող, նաև եկեղեցական վերնախավի ցանկալի անձներ ու սպասված հյուրը, բայց նրա նախկին ընկերները նրանից երես թեքեցին, նաև երեսին թքեցին։ Նրան վռնդեցին իսկ ստեղծած հակակրոնական լիգայից, նրա տեքստերն անվանելով կատարյալ հիմարություն։ Նա էլ այս քննադատությունն են պատասխանում էր, որ դա մասոնների անեծքն է, նրան քննադատում են, քանի որ նա անկեղծ է։ Տոքսիլը շարունակում է էլ ավելի մեծ թափով գրել մասոնների մասին։ Անկամ այնքան է խորանում, որ կարողանում է բացահայտել եւս մեկ գաղտնի օթյակ։ Համաձայն դրա, իբր մասոնների մեջ էլ գաղտնի կազմակերպություն գոյություն ունի՝ Պալոբիստերի գաղտնի համայնքը, որի կազմում մտնում են միայն իտրիալները ու բաց երկրպագում են Սատանային։ Նա մանրամասն նկարագրել է այն հավաքները, որտեղ մասոնները վարկաբեկում են Քրիստոսին, Արյուն են խմում, նույնիսկ ասում են Լուցիֆերն ինքն է անձամբ մի քանի անգամ մասնակցել այդ հավաքներին։ Ու մարդկանց մոտ սկսեցին հարցեր առաջանալ, թե բա լավ, հասկացանք, դու այսքան բանը որտեղից գիտես։ Ինքդ էլ ոչ տանում, ոչ բերում, թե բա ես իմ տեղեկատում ունեմ, ինչ որ Դիանա Վոգան, որը մասոնների ղեկավարի դուստն էր իբր։ Մանկուս դաստիարակվել էր սատանիզմի ոգով ու իրեն անվանում էր Ասմոդեի կինը, իսկ Ասմոդեյը դժոխքի արքայազներից մեկն էր։ Նույնիսկ պատմել էր, որ ֆանտաստիկ հարսանեկան ճանապարհորդություն է գնացել դեպի Մարս։ Բայց հետո Դիանան իբր հասկանում է, որ շեղվել է ճիշտ ուղուց, դարձի է եկել ու որոշել է բացահայտել սարսափելի կազմակերպության ամբողջ էությունը։ Արդեն 1896 թվականին Լեո Տոքսիլի ստեղծագործություններն արդեն այն աստիճանի մարազմատիկ էին, որ անգամ նրա հակամասոնական համախոհները սկսեցին մտածել, որ նա ցնդել է։ Այս պատմության կուլմինացիան հակամասոնական համաշխարհային կոնֆերանսն էր, երբ նրա համախոհներն ու եկեղեցին Լեոյից պահանջեցին ապացուցել, ցույց տալ, ով է Դիանա Վոգանը, կամ էլ հեռանալ, էլ իրենց խայտառակ ճանելու համար։ Լեոն էլ թե բա լավ, կբերեմ։ Նա որոշում է վերջակետ դնել ու ասում, որ Դիանային իցուց կդնի ամբողջ աշխարհին 1897 թվականին ապրիլի 19-ին աշխարհագրական համայնքի գլխավոր դահլիճում։ Բոլոր շուշտերը պահած սպասում են, գալիս է Լեոն, բոլորը լուրջ սպասում են նրան։ Ինչքան մեծ էր բոլորի զարմանքն ու հիասթափությունը, երբ Լեոն էլ դահլիճը մտնում միայնակ։ Անշտապ քայլելով անցնում է հսկա դահլիճով բարձրանում ամբիոնին ու հայտարարում, որ այն, ինչ ասել է այս 12 տարիների ընթացքում, կատարյալ սուտ է։ Ոչ մի Դիանա Վոգան էլ գոյություն չունի, ինքն է հնարել նրա կերպարը։ Դա նրա մեքենագրուհու անունն էր, ով օգնում էր տեքստերը հավաքել։ Ըստ նրա, այս զառանցանքին կարող էին հավատալ միայն կատարյալ տխմարներն ու հոգևորականները։ Ի դեպ, այս երկուսը Լեոյի համար հոմանիշներ էին։
Նա խոստովանեց, որ այս 12 տարիների ընթացքում հորինել է այս ամբողջ պատմությունը, որպեսզի ցույց տա կաթոլիկ եկեղեցու ամբողջ էությունը։ Ասում է ու իջնում ամբիոնից, չնայած ինչ իջնել, հազիվ հասցնում է փախտել, քանի որ ներկաները պատրաստ էին կտոր-կտոր անել նրան։ Լեո 13-րդ պապի մյուս աչքն էլ է սկսում խաղալ։ Մի խոսքով, այսպես ավարտվում է պատմության ամենաերկարատև թրոլինգն ու հրապարակային խաբեությունը, սակայն կոնսպիրոլոգներն ու ռենտիվին դրա վրա թքած ունեն, քանի որ այս միջադեպից ավելի քան 150 տարի անց, անգամ հեղինակի հրապարակային խոստովանությունից հետո նրանք շարունակում են տարածել տոքսիլի ցնդաբանությունները, հոմ անելով հենց հեղինակին։ Իսկ ինչի որոշեցի խոսել այս պատմության մասին։ Չգիտեմ, բայց երևի մի օր պետք կգա։ Չաո։